Տենց հա լսում, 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 մտածում եմ, ասում եմ, ասեմ, չասեմ, խոսեմ, չխոսեմ։ Անկեղծ ասած, այնպես ափսոսանք, մոտոս այնպես բանա, խորթի նիստի ժամանակ քննարկում ենք ու գիտեք, ինչ տպավորություն կար, որ հավաքվում ենք, միասնականություն ցույց տանք։ Հավաքվում ենք ցույց տանք, որ տարբերություն չկա մեր սանտիմետր այդ հողը քննելու հարց չի դա։ Եկել ենք, նստել ենք ստեղ, առաջից ելույթից սկսած քաղաքական շարքումներ, քարոզ արշավը վերը դրել ենք ստեղ, պաշտպանվում ենք, իբր սունիկն ենք պահում, արա, այս պահեցինք, բան, ու զբաղվում ենք քարոշչությունով։ Գալիս է падգամավորը կանգնում է ստեղ, դիկին Գրիգորյան, ասում է սունիկից, բանը երևում է, Սիսյանը երևում է, Գորիսը երևում է, այս երևում է, լուրջ վստահ եք, որ երևում է, ինչ եք դες բաներ գալիս ստեղ խոսում։ Կամ դիկին Թոմասյանը գալիս ասում է բան եք անում, ոնչա, սուտ տեղեկություն եք ասում, այն տեղեկությունն եք ասում, այն տեղեկությունն եք ասում, միշտ ձեր լավատեղյակ աղբյուրները, չակերտավոր, ճիշտ ասում են, մի անհանգստացեք։ Այսօր պետքա բոլորին անհանգստացնի այն փաստը, որ փոխանակ թե պատերազմի օրից սկսած, փոխանակ թշնամու ուղղությամբ ձեր կրակոցները լինի, ներքին իշխան, բանը, իշխանության, Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանության ուղղությամբ է կրակոցները եղել։ Եթե այդ փողը, որը ծախսվում է այսօրվա իշխանության վրա, կեղծ շպրտելու համար ծախսեիք պատերազմի ժամանակ Ադրբեջանի վրա ու հիմա էլ ծախսեիք, մենք շատ ավելի լավ արդյունքների կհասնեինք։ Կամ պատգամավոր է Սյունիքից եկա, ասում է, այդ ոնց մտան, կրակեց, չկրակեց։ Իսկ դուք ինչ գիտեք, որ իրանց նպատակը ինչ էր, որ մենք հենց կրակենք ու դա դառնա ավելի լայնամասշտաբ մի գործողություն։ Թե կարելի է ձեռի հետ մի գործից, մյուս գործը հնդածես, մի հատ վերնագիր կարդալ ու գալ ստե ելույթ ունենալ, որ գալը չկստանալ, որ ես ելույթ եմ ունենում, կարող է ինձ էլ ցուցակվեսնեք։ Ի՞նչ կարող է այդ ամեն ինչը չենք հասկանում կամ չենք տեսնում։ Միասնականության մասին եք խոսում ստեղ, եկեք միասնական լինենք։ Մեր նավը փոթորիկի մեջով է անցնում, ով ուզում է ալներ երկրի ղեկավար, փոթորիկա, տարածաշրջանային, համաշխարային մեծ փոթորիկա, Իսրայելում, չգիտեմ, Միջին Արևելքում, բոլոր տեղերում փոթորիկա, պետք է հավաքվենք, կպնենք իրար, այս մեր նավը պահենք ու գնանք առաջ, պահենք ու գնանք առաջ, գամ նստեմ հերթով բոլորի այդ ելույթ, այդ խրոխտ ելույթ ունեցողների մասին պատմեմ, թե ով ինչ, որ ժամանակ ինչ էր խոսում, ոնց էր լռում գլուխը կախ, ոնց էր դողդողում իշխանության ներկայացուցիչներից զանգերի ակնկալիքներից, թե հիմա ոնց է իր կյանքը փորձում դասավորել, որպեսզի արևի տակ իր տեղը գտնի։ Վերջացրեք էս ամեն ինչը, բանի վրա, սեղանի վրա դրված է ոչ թե ձեր նեղ անձնական կամ որևիցե մի նախկին կորած և որևիցե ոչ մեկին, որևիցե մեկին պետ չեկող քաղաքական գործի, քաղաքական ապագան կամ քրեական գործից խուսափելու հնարավորություն, այլ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Միասնականության կոչ եք անում, եկել ենք, հավաքվել ենք միասնական հայտարարություն ընդունելու։ Եկեք այդ տրամաբանության մեջ շարժվենք, խնդրում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Լռություն դալիջում, լռություն դալիջում, լռություն դալիջում, իրանք լռություն դալիջում, մտովի իրանք Արցախը վաղուց հանձնել են, լռություն դալիջում, լռություն, բոլորը ամեն ինչ շատ լավ գիտեն։ Շաքե Իսայան, համեցեք, խնդրում եմ։ Լռություն դահլիճում, խնդրեմ Շաքե Իսայան։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, եթե կարելի է, ելույթ ունենամ։ Այն ինչ հիմա կատարվում է և ինչից դուք այսքան ապշացեք և նոր միայն փորձում եք ռազմաքաղաքական խողովակներով դեմն առնել, բոլորովին նոր չէ։